Մե մարդին իմ քույրը, մագրամ սայրտոտ միստեր մարդինց մեծախիան։ Հոլանդի եշի դավի բատ է, մագրամի կիրան մալև է ծամովետին։ Ասերոնվ պիքրով ծարոմավոլուբիտ պլանետա դետամից իդան մոլ։ Չեմի պրոպեսիա, մե պրոպեսիոնալի մտխրոբելի վար, վայբի պատարա ամբեպս, ուբրալու տրացխտեպա իմաս։ Հատրոյպիզգան իստորի եպ սուագրոյպ։ Մեմատ թխով շեքնան նախատի թեմազը իմ էդի։ Պատարատիլոզտը դիտ թավիս ուպրեպաս չուկնիմ, խոլոդ էրթի պիրովիտ։ Համդեին մետ վիշեմ դեկ ամնամուշեուրիստույս բրու Ես ուկե չեմի վերսիյա։ Չեմ ամսակ միանոբա մերտկարի պրոյեկտիս պորման միիխով։ Ես մոբիլ ուրի գամուպենա, սախելցոտեմի տաչույն է շենի իմետի։ Մոբիլ ուրի է իմի տոմրոմ սատուրթու ավտոմոբիլի շեվիծինը Մե ուացխով գամուպենաս, ես արիս տխրոբիս թեատրի, ուպրո կուչիս թեատրը։ Հավիդան, ռոց ամ պրոյեկտիս իդիա գամիչինդավ գեկ մավդիս խոդասխը խելոնեպիս տարգիս, մուսիկիս, լիտերատուրիս, մխատրովիս գամողենեպաս։ Պիքրովդի կոմունիկացիս խոդասաշուալեպա գամարդլե բուլի Իս սրուլատ աուդիտորիաս վեր մոյիցավս։ Լիտերատուրաս ու ամրավեն ազես ճիրդեպա թարգմանի դա ես թիտք միշե ուզլեբելի է։ Հատրոբասկի է նա արջ ճիրդեպա։ Ես խելաստույս գասագեպի է։ Այի ասեմ մարդիվա դավի� Գոնի արոմ ձալիան իղբլիանի վա։ Ոցից լիսցին, ռոտեսատ ձալիան բերս սավուբրովտի խալխի մեկի տխեպոտա, ռա արիս շենի միզանի։ Չեմի միզանի է ոցնև է բիավիսրուլով։ Ասերոմ ոցնև է բիմաքուստա մածե ձալիան Սխաշեմ տխույաշի հաշեգի ձլիատքաց խորեպիս բոլս, տոմ ձալիան բեյուրի դալ ամազի կարգի ոցնե բագակուս, մագրամ շորսի խավի ռիալովիս կան, մի արմ ինդա բեյուրի ոցնեովի, կարգի ռիալովա միրջևնի է։ Բեյուրեն ազևսա ու բրոպտը ես ձալիան դիտ թավիս ուպլեպաս մանիջևս, չեմ պիս կոմունիկացիա խոյլ ազեր դիտի թավիս ուպլեպա։ Կիտև շեմ ձլի ադամիանց թավիս ուպլեպա վաճուքո, ես ձալիան սա ինտերես ու պրոցեսի է։ Մագալիտած ոցա խալխի գամոպենազեմ ու դիստա նախատև սագուրդեպա։ Սոգի մոսցոնդ, սոգի արա, զոգ սայրթոդ առախցեմ են ուրատխեպաս։ Ամդրոս մեմ մուտի վար, ռոմելի մեն ախատանդակավ շիրաբու իստորիաս ուղաբի, դա մատուալի� Բոլոս մինդ ավտխարում մումցոնց խոյլ ապեր իրասացուակ էտեմ։ Համար ջոբա։